Ով կրնա ապրես պայմանների մեջ է։ Երրորդ հարկը բլավ իջավ երկրորդ հարկի վրա։ Երկրորդ հարկը իջել է արդեն առաջի հարկի վրա։ Ուր երթանք ստեղից, հնարը մերեք պետություն։ Կսեք ընտրեք մեզի, օգնենք ձեզի։ Ընտրել ենք ձեզի։ Դե հեմ էլ օգնեք մեզի, տեսնենք մեր վիճակը ինչ պիտի եղնի։ 9 անձ են, 9 մարդիկ, որից կան 3 հատը անչափահաս երեխեք են։ Կռիչները ելել են, առնետներն արդեն երեխեքին կկրձեն, լիզու բերան ունենան, երեխեքը կղժան, որ լավ է, մերերը կհասնին երեխեքին։ Մի հատ հնար ենք, կամ կդուր, կամ մեզի մի հատ որևէ էլի հանրակացարանի պես տան տեղը որ չկա տա, ելնենք ռադներս քաշենք, երթանք։ Շունն որ շուն է, չի ապրի նման տեղ։ Այսքան բանը կսեմ, պետություն ջան, շունն որ շուն է, չի ապրի։ Դուք արեք ստեղ ապրեք, մենք երթանք ձեր տունը ապրենք, տեսնենք 5 րոպե կրնաք մնաք ստեղ։ Մեր բողոքը ուղղված է երկրի ղեկավարին, որ տեսնի ինչ պիտի լինի մեր վերջը։ Էլ ինչ, երկրի ղեկավարից բացի, էլ ով ունենք։ Էդ է։ Ամենամենձին է մեր բողոքը։ Նիկոլ Փաշինյան։ Հա, էլու, իշ Փաշինյանը։ Եթե կլսեր, եթե մարդ է, թող գան մեր 5 րոպե շենքի մեջ ապրի ինքը։ Ուրիշ բան չեմ սել։ 5 րոպե։ Ամեն անձրևների վախենանք կտե ինչ եղենենք ու փախնիկ որ ջուրը վրեքը չլսվի, պատրե գլխաները չպտալի։ Լենականը իր աչքի կրողն է դարੋ, քպական չէ։ Ով քպական չէ, հակա Իրան է, Հայաստան է։ Դու քաղաքապետի հետ ձեռը կաղը հնար է, ունենա կեն է։ Պաստը չեն թողնա։ Որ ինքն է քպական չէ, չեն թողնա։ Որ քպական եղներ կթողնան։ Ես ադի կսեմ, ով Հայաստան քպական չէ, հակա հայ է։ Իրանց մտածելով։ Ցողան ժողովուրդը իրանց համար անամ սերամնու։ Քպական եղներ, կմի տավարեսների մեջ կավրենք։ Իրանց չներից կեղնենք։ Երեխեքը անչափահաս են, կռիչները ելել էին երեխեքիս վրա, հազիվ հասցրեցինք հիվանդանոց, կռիսանոցի մեջ է կապրինք։ Առավոտ երրորդ հարկը պլավ, հազիվ հասցրել եմ, որ փախնին երեխեքին ուրիշ տեղ ենք տարել, որ չվախենան։ Եթե խնդրազգիամ, եթե հնարավոր ինչ որ մի բանով եմ օգնեք, այս բլկոստանից դուրս գանք, շենքից դուրս գանք։ 2007 թվից կապրիմ ստեղ ու այս պայմաններում ու խոստումներ, մենակ խոստումներ։ Ով կնստի մենակ խոստումներ կուտա, Փաշինյանի դիմին, Փաշինյանին է կներեք հազար անգամ թուրքի լամուկին։ Այսպես է կուզեմ խոստամ ու անպայման թողսիկ իրան ներկայացնել, որովհետև ինքը ղեկավար չէ, ինքը չգիտեմ ինչ է, մարդ է։ Իրան դիմեցինք, դիմում է, գրեցինք շենքովի, որ արեք տեսեք մեր պայմանները, դպրոցական երեխա ունի, պի այս պայմաններում կապրի չարիքի տակ, պատասխանը եկա, բյուջեն փող չկան է։ Բյուջեն փող չկա, հա, փող, բյուջեն փող չկա, բայց իրանց տակները լցելու կա։ Մարդ շատ մարդ։